Անուն հոր եւ որդ ո եւ հոգուին սրբո, ամեն։ Հովիվ քաչ, հովիվ բարի եւ հավիդենական։ Նայե եւ եգուր օկնե քուփանավոր հոդիտ, որ քու շուրջդ հավաքեցիր քու քթությամբդ, որովհետեւ քու թիմացդ կանգնած, քու ողորմությանդ եւ քթությանդ կսպասենք։ Դեր օրհնե բոլորը, իմաստնացուր ամենքը, ամենքը լուսավորե եւ բոլորին բարգեւե երկնքի արքայությունդ, որովհետեւ թուն ես գյանքին դերը, ողորմած աստված, եւ քեզի կվայելեն փառքը, իշխանությունն ու պատիվը, այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենց, ամեն։ Բարի լույս, բարարավոտ սիրելի քույրեր եւ եղբայրներ, ողջունենք ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանից առաքելական եկեղեցած եղբայրակցության հոգեոր ամբիոնին անուններով։ Եւ կբարավորենք իր Սուրբ անունը օրհնյալ գիրակիի մեջ։ Ահա Վասիկ շաբաթը իրավարդին հասավ օրհնյալ գիրակիով եւ փառք ուտանք ամբողջ շաբթվան համար։ Մեր երախտագիտությունը գայտնենք, շնորհակալությունը գայտնենք մեր Ստեղծիչին, մեր Արարիչին, որ դիեզերական հայրն է բոլորին, կհոգա, կբահե, կմխիտարե, կզորացնե, կուղե, կկավե, գորժնե, կաստարարե, կբաճե, կողորմի եւ անգերց սիրով բոլորս ալ կհովանավորե։ Այս գիրագի սերներ հադուկ գիրագի է, որդև Սուրբ Աստվածածնի վերապոխման հիշատակության օրն է։ Մեր հայ ասկի եկեղեցվո մեջ եւ հադուկ օրն է, հադուկ իմաստ ունի մեր գյանքերու մեջ Աստվածածնի վերապոխումը սիրներ։ Եվ այս տարետով պիտի շարունակենք գարտալ հետևյալ խորակրով հատվածը։ Վերապոխումը արից ամրորեն գարչելու Քրիստոսի խոստումներուն։ Քրիստոս խոստացավ իր մորը, որ երբ ննչե, պիտի կա եւ զինք երգինք փոխադրե։ Ան իր խոստումին դեր եղավ, եւ իր մայրը ննչեց, եկավ եւ զինք երգինք տարավ։ Այս եղելությունը բաճար պետք է դառնա, որ հավատքով գարչին Քրիստոսի բոլոր խոսքերուն ու խոստումներուն։ Հին գրագարանի Աստված նրան, որը ասավ. «Ես խոսեցա ու ես պիտի կատարեմ, ես խորեցա ու ես պիտի կործադրեմ»։ Եսայի 46:11։ Մարդիկ կռնան խոսիր ու իրենց խոսածը չկործադրել, մոռանալ կամ այլափոխել։ Մարդիկ կռնան խոստումներ տալ ու իրենց խոստումները չկատարել։ Կռնան որոշումներ առնել եւ իրենց որոշումները փոխել։ Կռնան ծրագիրներ մշակել եւ անոնց գործադրում են հրաժարիլ։ Նույնը չէ Քրիստոսի բարական։ Քրիստոս իր փեռնող խոսածը իր ցերկով կատարելու զորություն ունի, ինչպես Դավիթ գսե. Պերնովդ սազը ցերկովդ կատարեցիր, երրորդ տակավրած 8:24։ Քրիստոս իր արած որոշումը իրականացնելու կարողություն ունի։ Ան խոստացավ քալու եւ մայրը քովը դանելու, եւ եկավ ու դարավ։ Ան նաեւ խոստացավ վերադառնալ մեր մոտ, Հովանու 14:18-ը, եւ մեզ իր քով հավաքել։ Հավատանք ու գարչինք իր այս խոստումին։ Ուրեմն միայն Քրիստոս կռնա ասել. «Ես դերս խոսեցա ու պիտի կատարեմ»։ Եզեկիել 36:38։ Ուրեմն սիրելիներ, այս հավատքով եւ հարգանքով կմոտենանք Սուրբ Աստվածամոր, եւ շատ աղանդավորներ կճարափոխեն մեր Հայաստանյան Սուրբ Արաքելական Եկեղեցվո հավատամքը,
եւ այնպես կպատկերացնեմ, որ մենք կբաշտենք Սուրբ Աստվածամայրը, ոչ, մենք կհարկենք Սուրբ Աստվածամայրը, կմեծարենք անոր մեծությունը։ Թող Աստված ինք համոզե բոլոր անտավորներուն այս սխալ մտածողությունը դուրս սերելու եւ հարվածելու Սուրբ Աստվածամայրը ներգայացնել որպես բարձ անարժեք գինը։ Թող Աստվածները իրենց այս մտածումներուն համար սերներ։ Ձեզի գմախտենք բարի խաղաղ օրհնյալ գիրակի ազով օրհնությամբ եւ օրհնություններով լեցուն։ Եվ սուրբոգուի մխիթարությունը կհայցենք, որովհետեւ այս շաբաթվա մեջ երեք մահեր ունեցանք, այսօր պիտի ունենանք երկու թաղումներ, Մարգոս Մարգոսյանը եւ Մարի Բոյաջյանը։ Թող Աստված մխիթարե իր հարազատներուն եւ մեր ցավակցությունը գայտնենք բոլոր բարականներուն եւ հարազատներուն։ Թող Աստված ձեզ առողջ բարեսերներ եւ պատրաստե մեր մահվան օրվան համար եւ հավատարական կյանքին համար։ Անշուշտ որ այսօր եւ ամեն գիրակի միշտ ասած ենք, որ պետք է մենք մեր երախտագիտական բարդավորությունը գալարենք, որպես հայ արաքելական համայնքի պատկանող երթանք, կամ դարբեր համայնքի երթանք մեր եկեղեցիները, գալարենք մեր երախտագիտական բարդավորությունը, խոստովանենք մեր մեղքերը, հաղորդվենք Սուրբ Արյան եւ Մարմին հետ Քրիստոսի, եւ հանգստացած մեր հոգիները վերադառնանք մեր փնագարանները եւ մեր գործերուն։ Բարի խաղաղ գիրակի ձեր բոլորին սերներ։